Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար։ Պարոն Մամիջանյան, Բրյուսելյան այդ տեղի չունեցած հանդիպմանը նախ կուզեի անդրադառնայիք, ըստ ձեզ ինչու Ալիևը չի ներկայանում եվրոպական հարթակում բանակցություններին, սա փաստորեն երկրորդն է այս ամսվա ընթացքում, ձեր գնահատմամբ ինչու, պատճառը որն է, և կուզեի նաև անդրադառնայիք Նիկոլ Փաշինյանի նոր գաղափարին, որը վերաբերում է այդ խաղաղության խաչմերուկին, ինչպես իրենք են դա անվանում, ինչ հեռանկար ունեցող նախագիծ է սա, և ըստ էության սա վերաբերում է ապաշրջափակմանը տարածաշրջանում կոմունիկացիաների, նոյեմբերի 20-ից հետո ապաշրջափակման հարցով զբաղվում էին երեք երկրների փոխվարչապետերից կազմված այդ հանձնաժողովը, նրանց համանախագահությամբ ստեղծված հանձնաժողովը, որը կարծես թե տևական ժամանակ էլ նիստ չի արել։ Դուք արդյոք կարծում եք, որ սա հնարավոր է փոխարինի այդ հանձնաժողովի աշխատանքներին, և այլևս նոյեմբերի 9-ի 9-րդ կետով այդ պրոցեսը տեղի չի ունենալու, կամ առնվազն դրա դրույթներով չի շարունակվելու աշխատանքը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հավ, եկեք երևի վերջից սկսենք։ Փաշինյանի երեկվա հայտարարությունից կարող ենք անել հետևյալը։ Հայրենիքի հանձնումը, դավաճանությունը, շնորհավորում եմ, արդեն նաև լոգո ունի, խորհրդանշ ունի։ Փաշինյանը երեկ մեծ հպարտությամբ ասում էր, մենք նույնիսկ դավաճանություն անելու լոգո ենք մտածել։ Ու տենց ահագին ուրախ էր դրանով, անուն են դրել այդ գործընթացին բան։ Ցանկացած հակահայկական գործողությունը այսուհետ, դա տևական ժամանակ արդեն, փաթեթավորվելու է խաղաղություն բառով։ Խաղաղության կապիտուլյացիա, խաղաղության հող հանձնել, խաղաղության բանակը կազմալուծել, այդ իրանց նոր բրենդինգն է, նորմալ է։ Ես դեռ չեմ ստացել այդ բրոշյուրը, այսպես ասած, երբ որ ստանամ, ծանոթանամ, անպայման կմեկնաբանեմ, սա այդ բրոշյուրի մասով։ Անցնենք խաղաղություն առհասարակ եզրույթին։ Փաշինյանը վերջին 5 տարվա մեջ խաղաղությունից երբ խոսել է, զոհեր են եղել։ Հարյուրավոր, հազարավոր։ Ես սարսափում եմ, երբ որ ինքը խոսում է խաղաղությունից։ Երկակի զգացումներ են, սովորաբար ես նողկում եմ, երբ որ ինքը խոսում է, իսկ երբ որ մասնավորապես խաղաղությունից է խոսում, սարսափում եմ, որտեվ դրան միշտ զոհեր են հաջորդում։ Հիմա եկեք անցնենք բովանդակայինին։ Ես լավ չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է փոխարինվել այդ հարթակը, որտեվ այն պարագայում առկա էր ինչ-որ գոնե գործառութային, հա, ինչ-որ տրամաբանություն, այս պարագայում դեռևս իմ համար դա անհասկանալի հարթակա, չեմ ասում, որ վատ հարթակա, բայց չեմ հասկանում, թե ինչ մակարդակով է իրականացնելու աշխատանքային խումբը, որն է ալնելու, և այլն, և այլն, և այլն։ Հաջորդ ու ամենը հետարքրականը, առաջ եթե Հայաստանի Հանրապետությունը մի փրկություն և հույս ուներ, որ Ալիևը բանակցություններին չգնա, Փաշինյանը այդ բանակցությունների, կոնկրետ այդ բանակցությունների ժամանակ հող չի հանձնի, այդ հույսը վերացավ, որտև Ալիևի առանց գնալու էլ հակահայկական որոշումներ են կայացվում, ինչքան ուզում է այնց արշավներ անեն, այսօրա Հելովին, չէ, մի քանի օրից է Հելովին, Հելովինյան արշավներ անեն, միևնույն է, այդ նույն մարդիկ են, որոնք հաղթելու էինք, ասում էինք 44-օրյայի ընթացքում, հիմա էլ ասում են հաղթել ենք Գրանադայում, Գրանադայում Հայաստանի Հանրապետությունը հաղթանակ չի գրանցել, առնվազն անկլավների մասով անասելի խոցելիություն է ստեղծվել, վտանգ է առաջանում երկու միջպետական կարևորագույն ճանապարհի կորստի, Տիգրանաշենի դեպքում փաստացի հստակ կորստի, այսինքն Սյունիքին միացնող մեր հիմնական ճանապարհը վերանում է, իսկ Տավուշի հատվածի պարագայում առնվազն վերահսկողությունը Ադրբեջանը ունենալու ուղիղ Հայաստանը Վրաստանին կապող երկու ճանապարհներից մեկի նկատմամբ, եթե չասեմ, որ այդ երկու ճանապարհներից մեկն էլ է կորելու, այնտեղ նայած թե ոնց է հանձնելու այս անգամ, սա թե Գրանադայում ինչա տեղի ունեցել։ Առաջի հարցը վերաբերում էր
Ես ուղղակի ուզում էի հասկանալ ինչու չի գնում այլևս ձեզ այդ եվրոպական հարթակում այդ հանդիպումը։ Ես չեմ կարող խոսել թե ինչու չի գնում։ Բայց փաստացի եկեք արձանագրենք, որ իրը գնալ չգնալը կապ չունի, մեկը հակահայկական որոշումներ է կայացնում Փաշինյանը, ստորագրում հակահայկական փաստաթղթերի տակ, նոր ԿՊ-ական խմբակի ներկայացիչները ասում էին, որ ոչ կառուցողական, բայց ինչ եղավ։ Ալիևը մի քանի տարի առաջ շատ կառուցողական գործընկեր էր Փաշինյանի կարծիքով, այդ ինչ եղավ հանգարց։ Ես առհասարակ չեմ ուզենա ժամանակիս մեծ մասը ծախսեմ, բայց երբ որ այստեղից այնքան լկտիություն են ունենում, որ մեր քաղաքացիներին փորձում են խաբել, ասում են, որ Հռոմի ստատուտի ստորագրությունը անվտանգային երաշխիք է, լուրջ եք ասում։ Այսինքն ես չույն եմ պատասխան, բացի պաշտոնական տարածված տեղեկատվությունից, թե ինչի Ալիևը չի, այլ ինչի տեղի չի ունենալու բրյուսելյան քննարկումները, բայց զարգացումները ոչ մի լավ բան չեն ուշում։ Ազգորաթերթ, խնդրեմ ձեր հարցը։ Փախստականների կարգավիճակ են ուզում տալ ժամանակավոր արցախցիներին, ես ուզում եմ իմանալ, դա հնարավորություն կտա մեզ պետությանը, մասնավոր կառույցներին կամ հենց արցախցիներին դիմել միջազգային կառույցներ, կամ նոր Արթուր Հովանեսյանն ասում էր, որ փուլային պայմանավորվածություններ Ադրբեջանի հետ, այդ փուլային պայմանավորվածությունների համատեքստում դիմել հենց Ադրբեջանին փոխհատուցման համար, և դրանից բացի դուք հնարավորություն տեսնում եք այն ամենայնիվ արցախցիների վերադարձի։ Գիտեք, ես ես եկեք հարցից եկեք սկսեմ, ես սա բազմից սեմ ասել ևս մեկ անգամ վերահաստատեմ, ակնհայտ է, թե հայ ազգի, հայկական Արցախի էջը փակված չլինելու տեսանկյունից ինչ կարևորություն կա, որպեսզի Արցախը Նախիջևան չդառնա, ավելի չմանրամասնեմ, բայց Երևանի կենտրոնում հարմար անվտանգ սրահից խորհուրդ տալ մազապուրծ քույրերիս և եղբայրներին այս կամ այն գործողությունը անել առնվազն կորեկտ չի։ Դրա համար ձեր հարցին ուղիղ չեմ պատասխանում, բայց տեսակետս կարծում եմ արտահայտեցի։ Ինչ վերաբերվում է կարգավիճակին, Փաշինյանը երեք հեղեղուկ կարգավիճակ ասեց, քաղաքացիություն, փախստականություն, այսպես ժամանակավոր, հա, ինչ-որ, մինչև իրավական հիմքերը չկարդամ, չծանոթանամ, չեմ կարող ասել, բայց ակնկալիքներ ունենալ, որ այս կառավարությունը հետամուտ կլինի այդ հարցին, գիտեք, մի փոքր ձեր հարցը հարցից շեղվելով, եկեք ես տրամաբանությունը կառուցեմ, մեր հայրենակիցներին իշխանություն կոչվածները փորձում են խաբել հետևյալով, Արցախ բառը չենք ասում, Արցախի նորընտիր նախագահին չենք շնորհավորում, այսինչ բանը չենք անում, դրոշից վախենում ենք Արցախի եւ այլն, որ հանգարց Ադրբեջանը չհարցակվի։ Ա 5 տարի է տենց վախենում եք, չեք անում, խուսափում եք, իբր պոլիտկորեկտ եք ձեզ պահում, բայց մեկ անդադար Ադրբեջանը ագրեսիա է իրականացնում Արցախի և Հայաստանի նկատմամբ, մենք Արցախ ենք կորցնում, Հայաստանը պետության սուվերեն տարածքում ադրբեջանական զինյալներ են մինչ օրս, այսինքն սա ապացուցում է, որ դա ընդամենը սուտ է, իրանք չեն էլ ուզում դա ասել, իրանց համար այդ դրոշը սրբազան չի, այդ հողը իրանց համար հայրենիք չի, որտեղ Աղդամը իրանց հայրենիքն էր, ուր էր, ինչ էին անում, այսինքն դրանք ընդամենը պատճառաբանություն, ոչ թե ինչպես ցանկացած նորմալ հայրենասեր մարդու մոտ կլիներ, որ դե ուզում եմ ինչ-որ բան ասեմ, հավատում եմ ինչ-որ բանի, բայց փորձում եմ զգուշավոր լինել, որ երկրից չվնասել, չէ, իրանք չեն էլ ուզում դա ոչ ասել, ոչ անել, ու պատճառաբանում են նրանով, որ իբր կարող է դրանից խնդիրներ առաջանալ, որտեղ նորից եմ ասում, իրանք դա չեն անում ու միևնույնն է ահռելի խնդիրներ են առաջանում։
Հետևաբար, դա ընդհանրապես հերթական սուտն է, իսկ ինչ վերաբերում է կարգավիճակին, մինչև իրավական բազան չտեսնեմ, չեմ կարող ասել, դա հնարավորություն կլինի, պետության վրա հույս դնելու բացարձակ չկա, գոնե անձնական մակարդակով, ինչ-որ փոխհատուցումների, միջազգային դատարանների դիմելու հնարավորություն կնձեռի, թե չէ. Մեկ էլ հիշացնում եմ, բոլորը արշավ են անելու հեսա Հռոմի ստատուտով, ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան, այդ փաստաթուղթը կամ չեն ստորագրել, կամ չեն վավերացրել. Այնպես որ դա լրիվ ուրիշ շահերի սպասարկում էր, լրիվ ուրիշ շահերի սպասարկում։